Անի Խաչատրյանը զբաղվում էր գոյուղաջրերի, տիրուհի, թագուհի։ Ինչու կրկին այդպիսի վիրավորական արտահայտություն։ Որովհետև ձեր նշած ավականո անդամի համար կարծում եմ ծանր էր իրականությունը լսել, որ ինքը երեկվա ավականոնիստը սկսելուց ի վեր ստանձնել էր այն թիմի պաշտպանությունը, այսինքն պատվերներ իրականացնում եւ պաշտպանում էր մի թիմի, որի քաղաքականության արդյունքում ադրբեջանցին Շուշիում ստորացրել է հայոց արժանապատվությունը միզելով հայոց պարապետի արձանի վրա։ Այս թիմին պաշտպանելու մասին հիշեցումը ընդամենը, կարծեմ, ինչ տեսակ հետևանքները, ինչպիսի ազդեցություն ունեցավ եւ քանի որ այլ բան չուներ ասելու, ստիպված էր իջնելու անձնական վիրավորանքների դաշտ, ինչին ես պատասխան չարեցի, ուղղակի գործողությամբ ցույց տվեցի, որ սթափվիր։ Հնարավոր չէ ելույթ ավարտել հետոնոր ձեր ելույթին արձագանքել եմ ուղղակի։ Դե որը հրահանգում է ձեր նկատմամբ անձնական վիրավորանք չէր հնչի, այսինքն թույլ տալ, որպեսզի մայր Հայաստան դաշինքի, որի կազմում եմ ես, առաջնորդին փորձել Երևանի ավականու ամբիոնից, իդեպ դա ամբիոնից էր, ինքը ամբիոնից էր խոսում, բայց ինքը երբ որ մոտենում էր ամբիոնին, ասաց, որ ես բեմին են մոտենում, իրենց համար սա թատերաշրջան է միգուցե եւ բեմահարթակ է ավականու ամբիոնը։ Տիկին Աղեկյան, Տիկին Խաչատրյանը ասաց, որ ինքը քաղաքական ելույթ է ունեցել, ընդհանրապես արդյոք հնարավոր չէ արտահերթ ելույթով պատասխանել նույն բովանդակությամբ եւ տեղի շարժականքել, որպեսզի չլինի։ Եթե ձեր մատնանշած ավականու անդամը լիներ այն անձը, ում ելույթին արժեր արտահերթ ելույթով պատասխանել, կամ գիտեք, ես վաղուց ճանաչում եմ այդ անձին եւ հստակ գիտեմ, արժեր նրան պատասխանել առանձին ելույթի արժանացնելով, թե ոչ։ Սա էր ընդամենը փոքր ռեպլիկով հիշեցրեցի, որ ինքը իր կրծքավանդակով պաշտպանում է այն թիմի ներկայացուցիչներին, ում պատճառով Վազգեն Սարգսյանին հուշարձանը Շուշիում անարգել է թուրքը։ Ընդհանրապես այսքան։ Դե ես արձագանքում եմ, որ Վազգեն Սարգսյանի անվան փողոցը անվանափոխելու առաջարկով եք հանդես եկել, հետեւաբար դուք առավել եւս իրավունք ունեք Վազգենի անունը տալու։ Վազգեն Սարգսյանի փողոցը ունի երկու մաս եւ մի փողոցը լոկ։ Մենք Վազգեն Սարգսյանի անունը պահպանելով փորձել ենք ուղղակի տեղավորվել արժանին մատուցելով այն անձին, ում անվամբ պետք էր անվանակոչել։ Իդեպ ասեմ, այն ժամանակ էլի իբրև ընդիմադիր դիրքերից հանդես եկող այդ անձը կրկին, մի խոսքով, հիանալի գիտեք ինձնից ավելին, մեր հայրենակիցները, մեր երևանցիները տիրապետում են ինֆորմացիային, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ նշված անձը իր հանրային խոսքում թույլ է տվել արտահայտություն, որ իբրև ինչ որ մի հավաքարար իր վրա ջուրը լցրել, ապա այս պարագայում խնդրում եմ ուշադրություն կդարձնեք այդ անձի շրթունքներին եւ բերանին, դրանից հետո որակումների մասին այլևս չենք խոսի, դա լավագույն որակավորումն է իր մասին։ Ես մեր ընտրողներին առանձին խոսքով, կարծում եմ մամուլի ասուլիսով կանրադառնամ, մեր ընտրողներին առանձին հրապարակային եւ հանրային խոսքով կանրադառնամ այդ ամենին եւ կարծում եմ մեր ընտրողները երեկվա արձագանքից եւ այսօր ստացած մեր հեռախոսազանգերից, նամակներից արդեն պարզ է, որ մեր ընտրողները կիսում են այն իրավիճակը, որը որ տիրել է երեկ, բացի ԿՊԿ-ի նշանակովի պաշտոններ ստանձնած թաղապետների խուլիգանական արարքներից։